հարգելի հեռուստադիտող, ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորներն են այստեղ, եկել են հանդիպել ուզված զինծառայողների ծնողների հետ, այս պահին Լիլիթ Գալստյանը խոսում է քաղաքացիների հետ, քիչ անց կզրուցենք պատգամավորի հետ. Ազգի փրկության ծրագիր մշակել։ Սրա զուգահեռ մենք դե իմպիչմենտի պրոցեսը ընթացքի մեջ դնենք, կարողանանք այդ ձայդերը ապահովել, բացի առաջարկություն անելուց։ Մենք պիտի կարողանանք նաև վստահ լինենք, որ մի կողմից ունենք հանրային հենարան, մի կողմից էլ խորհրդարանում այդ պրոցեսն անում ենք։ Մեր հենարանը ժողովուրդն է, ժողովուրդից բացի հենարան չունենք, ոչ միջազգային կառույցներ, ոչ չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Հայ ժողովրդի փրկության խնդիրը մեր սեփական, մեր ժողովրդի ձեռքին է, եւ մեր քաղաքական լուծումների ճանապարհով մենք այդ վիճակը պիտի հասնացնենք։ Դրա համար մենք պիտի ամեն ինչ անենք, որովհետեւ ամեն օրը կորուստ է։ Ամեն վարկյանը կորուստ է, ամեն վարկյանը սահմանին նոր զոհեր են, ամեն վարկյանը, մենք արդեն ես կդժվարանամ խոսել, թե Հայաստանն ինքնիշխանություն այսօր ունի։ Մենք չունենք ինքնիշխանություն, բայց չունենք, որտեղ չունենք։ Միլիցեքը Նիկոլի գործիքն են։ Այս երկրում կա Նիկոլ Փաշինյան, որը մեր եւ իր քաղաքական թիմը, որը մեր բոլոր աղետների, մեր պարտությունների, Հայաստանի կորցանման հիմնական դիրիժորն ու պատասխանատուն ու մեղավորն է։ Եվ ունենք հանրություն, որը պիտի հասկանա եւ գիտակցի, որ նրանց քաղաքական գոյության յուրաքանչյուր օրը կորցանում է եւ մա։ Հիմա համախմբումը պիտի ստեղծենք Հայաստանի փրկության գաղափարի իրողության շուրջ եւ սրած իշխանությունից հեռացնելու շուրջ։ Ուրիշ տարբերակ չկա համազգային համախմբումով։ Հիմա տեսեք, դուք մեզ ասում եք արագացրեք իմպիչմենթի պրոցեսը, արագացրեք։ Մենք պրոցեսը սկսել ենք։ Երկար չի տևելու, որտեղ այդ պրոցեսը կախված է հանրային հասունացման մակարդակից, հա, հանրային ճնշման մակարդակից։ Մի կողմից որքան մենք, տես, գիշերը ես գիտեմ, որ դուք մնացել եք այստեղ, գիշերը ես մենք նաև այստեղ անցանք։ Հասկանում ենք, բայց որ այս զարթոնքի արտանանալու, դիտակցելու այն հյուսիսային պողոտայում քնածը, որին թվումա թե Թուրքիա դեռ իր դուրը չի թակել, հլը չի եկել, բայց այդքան միամիտ պետք չլիներ, նայեք Հայաստանի քարտեզը եւ տեսնեք մարտական գործողությունները որտեղից են, որտեղ են գնում։ Շատ հստակ է, այսօր Սյունիքը Հայաստանից փոկելու ծրագիրն է իրականացնում, Թուրքը իրականացնում է, որտեղ Հայաստանում Նիկոլի իշխանությունն է, ավելի պարզ էլ ո՞նց ասենք այս հասարակությանը։ Եվ վաղ այդ գիծը անցնելու է հյուսիսային պողոտայով, վաղ անցնելու է մուտ բալկոն, ազգային համախմբում մի կողմից, քաղաքական պատասխանատվություն, որը ընդդիմությունը Հայաստան դաշինքը մի վայրկյան չի տահանջում, շարունակելու ենք առաջնորդել պայքարը հանրային համազգային համագրկուն թափ հաղորդելով։ Այո, հանրային պայքար։ Միասին։ Մի համար եմ ասում, ցավը կան։ Դանը ճան է, միասին։ Մեկ էլ մի բան էլի առանց վրա տալու։ Խոսում ենք բոլորը շատ հագիս։ Մենք զրուցենք։ Հա, հետո, հետո, հա, մենք զրուցենք։ Ջան, կամերաները։